Arachak, ճշտասած, ոս բարձած բոլորի շնորհակալություն այդ օրից է քվյարկել, մերսի բոլոր ձայների համար, ես ճշտասած իմ կյանքում երկու անգամ եմ լացել, մեկ ծնվելուց, մեկ վերջի զանգին, ասոր ռազմագիտության դասատու են բանաստեղծությունը, ես է ասում շատ էմոցիոնալ էր, էլի, ու մեկ էլ հիմա չաբավատում, լուրջ չաբավատում, բժիշկ ասեց Կամիլք ես հանգստանալա պետք, բայց չէի կար այս վիդյոն չանեի ու ձեզ մերսի չասեի, չգիտեմ ուզում են պարկացնեն ինձ դաժի իվանդանոց, ասեցի կարող է պարկացնեն, բայց այդ կապ չունի հրախակ, ես ձեզ սիրում եմ ու մերսի, որ ինձ էի կմյարկել, պակա, պակա, պակա,